Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան մեկնաբանել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա հայտարարությունները Ռուսաստանի Դաշնության դերի հայ-ռուսական հարաբերությունների ու Ռուսաստանի դիրքորոշման վերաբերյալ նա մասնավորապես ասել է. «Մենք մեկնարկում ենք նրանից, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կօգտվի Ռուսաստանի Դաշնության նախագահի հրավերից կայցելի Սանկտ Պետերբուրգի ԱՏՄ բարձրագույն խորհրդի նիստին և այնտեղ կբարձրացնի իրեն հետաքրքրող հարցերը»։ Քննարկումներով գտնելու ենք լուծումը։ Այս մասին լրագրողների հետեպազրույցում հայտարարել է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Նարեկ Գրիգորյանը, որը նորատուսում հանդիպել է բողոքի ակցիա իրականացնող ծկնոցների հետ։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված շուրջ 1900 ուսանող արտելիստներ գրաված է Հայաստանի Հանրապետության պետական բուերի համապատասխան կամ հարակից կրթական ծրագրերում։ Այս մասին հայտարարել է ԳԳՄՍՆ-ի բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի նախագահ Սարգիս Հայոցյանը։ Միջազգային ճգնաժամային խմբի նախագահ և գործադիր տնօրեն Կոմֆորտերոն Հայաստանի այցի շրջանակներում Եվրամիության առաքելության ներկայացուցիչների և գործընկերների հետ այցելել է հայ-ադրբեջանական սահման։ Ապշեցուցիչ է տեսնել, թե ինչքան մոտ են երկու կողմերի մարտական դիրքերը բնակավայրերի վերևում, գրել է նա։ Եվրամիությունն ընդհանուր առմամբ շատ ավելի մեծ օգնություն է ցուցաբերել Ուկրաինային քան ԱՄՆ-ն, սակայն այժմ հարց է առաջանում, արդյոք նման օգնությունը կարող է շարունակվել ապագայում, ասել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը։ Պոլոնիայի ներկայացուցիչները մեկնել էին Մոսկվա բանակցելու Լոկոմոտիվի և Հայաստանի հավաքականի պաշտպան Նաիր Տիկնիզյանի տրանսֆերի շուրջ, սակայն ինչպես հայտնում է Մետա Ռեյտինգզ.ռուն, իտալացիները որոշել են հրաժարվել տրանսֆերից չափազանց շատ արտասահմանցի խաղացողների պատճառով։